կարծես թե ուշադրության կենտրոնից ընկնում է ամենակարևոր փաստը, չնայած այդ փաստի մասին էլի տարբեր մասնագետներ հարց են բարձրացրել, հիմա ավելի կոնկրետ ինչ ենք ուզում ասացնենք եւ ինչպիսին ենք մենք տեսնում լուծումը, այս վիճակից դուրս գալու լուծումը, եւ սա որպես խորհուրդ այն մարդկանց, ովքեր որ էլի պայքարում են, ովքեր որ հիմա այդ գյուղերում են, Տավուշի շրջանում են, խորհուրդ կընդունեն, կգտնեն, որ պետք է կընդունեն, չեն ընդունի, ասում է Աստված մեր բոլորիս հետ, ես ամենայն դեպս ցանկանում եմ, որպեսզի որ այդ հարցը միակողմանի լուծում չստանա զիջման առումով, եւ հենց սրա մասին է էությունը եւ հենց հիմնական իմաստը այս ուղիղ եթերից, թե ինչ է դա նշանակում եւ ինչ սպառնալիքների առաջ կարող ենք անել եւ ոնց անել, որ դա չլինի։ Հիմա խոսքը կրկնում եմ, շեշտում եմ ավելի ճիշտ, ուրեմն ենթադրենք, որ կան այդպիսի ինչ որ քարտեզներ, որտեղ որ այդ 4 գյուղը պատկանում է, չի պատկանում Հայաստանին, ենթադրենք, սա չգիտենք կա թե չկա, բայց քանի որ իշխանությունը շատ է խոսում սրա մասին, ընդունենք նույնիսկ այս հանգամանքը եւ այ միակողմանի զիջման վտանգը ինչումն է, ուրեմն նայենք Ադրբեջանը իր թե 4 գյուղից է խոսում, թե 4 կիլոմետրից է խոսում, թե ինչ է անում, իր հիմնական քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ դա Հայաստանին մեղադրել օկուպացիայի մեջ, սա շատ կարևոր է սրավորա ուշադրություն դարձնել եւ հասկանալ թե ինչի կարող է բերել, ուրիշ ոչ մի բան, ոչ մի այլ մեղադրանքներ, այլ չի պահանջում, հիմնականում խնդիրը նրանում նա Ալիևին, որ աշխարհին ցույց տա, որ Հայաստանը օկուպանտ է, Լեռնային Ղարաբաղը դա մի պատճառ, հա, որ փորձում այլի մեղքը գցի մեր վրայի փրը այդ կռիվը պատերազմը մենք ենք սկսել, բաց այդ թողենք մի կողմ, հիմա ինքը մեզ հա մեղադրում է, որ մենք ակուպանտ ենք, եթե մենք այս 4 գյուղը միակողմանի զիջում ենք իրան, փաստորեն մենք դառնում ենք իր ջրաղացին ջուր լցած ու աշխարհին էլ ցույց տված, որ այո, մենք էլ ենք համոզվել այդ մեղքի մեղքը կատարելու մեջ, դա այդ անշնակը, թե չէ ինչու մենք գնում ենք միակողմանի զիջումի, եթե մենք ակուպան չենք, հարցը Ադրբեջանը հետ այդպես է դնելու, որ այո, եւ արդեն դրել է, եւ նույնիսկ Թուրքիայի արտգործնախարարի միջոցով հայտարարվել, որ Հայաստանը վերադարձնում է 30 տարի օկուպացված գյուղերը, սա է ուզում Ադրբեջանը համոզի միջազգային հանրությանը, որպեսզի իր հետագա ագրեսիա լեգիտիմացնի, որպես մենք ակուպանտ երկիր, եւ ինքը իր ամբողջ քաղաքականությունն է դրա շուրջ վարում, նշելով որ Հայաստանը եւս մի գյուղ ունի վերցրած Վրաստանին եւ պետք է վերադարձնի։ Ալիևի բնականաբար Ալիևի դարդը Վրաստանը չի, Ալիևի խնդիրը նրանում է, որ ցույց տա, որ Հայաստանը բոլորից է հողեր փոկել ու ձգտում փոկի, այսինքն ակուպանտ է, իսկ եթե այդ ակուպանտի մեղքը համենայն դեպս ինֆորմացիոն դաշտում, եթե ինքը այդ հաղթանակա ունենում, մենք պետք է հասկանանք, որ հետագայում այդ հարցերը եւ միջազգային դատարանումը հիմա բանա, այդ դատական process է ընթանում, որտեղ որ Հայաստանին Ադրբեջանը մեղադրում է 30 տարվա օկուպացիայի մեջ եւ փոխհատուցումներ է պահանջում 100 միլիարդ դոլարից ավել, սա է Ադրբեջանի հիմնական այդ ուղղությունը, որով ինքը մեզ հարվածներ է տալի, եւ մենք պետք է թույլ չտանք այնպիսի քայլեր, որով կհիմնավորի իր գեղձ մեղադրանքը, երբ որ ասում ենք, որ սա իրավունքների պայքար է, այլ ոչ թե հողի, սա լոգ բարեր չեն, ինչու, որովհետև Ալիևը ինչ ասում, ասում է, քանի որ ակուպանտ ազգ է, ապա իրան պետականության իրավունք չունի, հենց այդ իրավունքը զրկելու խնդիրն է իրանը, մեզնից այդ իրավունքը զրկի, իսկ եթե մենք իր այդ մեղադրանքներին ոչ մի արձագանք պաշտոնական չի լինում, չենք մերժում 30 տարվա օկուպացիայի կեղծ մեղադրանքը, այսօր Ադրբեջանն է, արդեն Թուրքիան է, վաղը Իսրայելն է, մյուս օրը Պակիստանն է, մյուս օրը իսլամական թուրքական աշխարհն է սկսելու նման հայտարարություններ անել, մյուս օրը արդեն եվրոպական Ադրբեջանի գործընկերներն են միանալու այդ քարոզին եւ այդ թեզերը առաջ տանելուն, եւ եթե այդ մտնոլորտը ստեղծվեց, որ Հայաստանը օկուպանտ է,
ապա մեզ վարի են տալու։ Եվ մենք այս քայլերով, որ կառավարությունը, իշխանությունը ասում է, հետ նահանջենք, բայց հստակեցնենք ինչ որ սահման, ձեզ թվում է, թե այդ սահմանը հստակեցնում եք, բայց մեղադրանքի առումով, իրավական առումով դուք Ադրբեջանին ավելի երկար լեզու եք դնում, բերանում։ Սա շատ էական է և սա շատ կարևոր է, բա ինչ պետք է մենք անենք, որպեսզի այս վիճակից դուրս գանք։ Մեր խնդիրն է Ադրբեջանին մեղադրել 92 թվականին անորեն պատերազմ սանձազերծելու մեջ։ Մենք պետք է այս մեղադրանքը, եթե մենք չենք ներկայացնում և հիմնավորում, սա հիմնավորումները բավականին են փաստաթղթավորված ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Երբ որ խոսում ենք ԵԱԿ Մինսկի խմբից, ասում են, այդ խմբը չի աշխատում, դե ֆակտո աշխատումը մեզ դա չհետաքրքրում։ Մեզ հետաքրքիր է նա, որ դա միջազգային կառույց է, եւ այդ փաստաթղթերը, որ ընդունվել է միջազգային փաստորեն անորության այդ երաշխիքների ներքո, եւ Ալիևը հենց ինքն Ադրբեջանը կներեք, հենց ինքն է ստորագրել 92 թվականին եւ ընդունել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը վիճելի հարց է, դրա հետ մեկտեղ պարտավորվել, որ այդ հարցը կուլուցի խաղաղ ճանապարով, ըստ այդմ իրան ճանաչել են ԵԱՀԿ-ին որպես անկախ պետություն։ Եվ այդ պարտավորվածությունները իրա վրա վերցնելուց հետո և ճանաչում ստանալուց հետո անմիջապես պատերազմ է սկսում Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչների դեմ։ Եվ սա այն մեղքն է, որ եթե մենք ներկայացնենք միջազգային դատարաններ ընդդեմ Ադրբեջանին և հիմնավորենք, այն մնացած սա մենք այս օկուպացիայի խնդիրը միայն այդ ձև կարող ենք լուծել։ Հակառակ դեպքում, եթե մենք ասում ենք Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջան է, ապա հարց, ինչ էր անում Հայաստանի զորքերը Ադրբեջանում։ Բայց հենց հարցը նրանումն է, որ Լեռնային Ղարաբաղը դա վիճելի է և ընդունված է Ադրբեջանի կողմից ԵԱՀԿ-ի շրջանակները, և հենց այդ պատճառով, որ Ալիևը փորձում է այդ ԵԱՀԿ-ն քանդի։ Մեր խնդիրն է, որ այդ թեզերը չվարակվենք, որ ասենք, հա, ԵԱՀԿ չկա, դե յուր է, այդ կազմակերպությունը կա, դե ֆակտո էլ կա, հիմա աշխատում է, չի աշխատում, կարող է վաղը այդ կազմը փոխվի և հետնորդ մի հատ կազմակերպություն ստեղծվի ու շարունակի իր գործնեությունը։ Բայց մեր հիմքերը նրանումն է Ադրբեջանին մեղադրել և տեղին մեղադրել, և մենք ես իրավունքները ու հիմքերը ունենք անորեն պատերազմ սկսելու մեջ, և միայն այդպես մենք կարող ենք չդառնալ ինքներս մեղադրալ որպես ակուպանտ։ Սա է ճանապարհից դուրս գալու խնդիրը, և միակողմանի զիջումների չգնալ։ Եթե մենք ասում ենք, կառավարություն ասում է այդ գյուղերը Հայաստանինի չի, բայց դրա հետ մեկտեղ էլ ընդունում ենք, որ Արծվաշենն է, չէ, Հայաստանին, բա ինչի հայելային, ինչի սիմետրիկ չի այդ քայլերը։ Այ հենց կրկնում եմ, հենց հետա, որ այդ ամբողջ այդ 4 գյուղ տուդա-սուդա Ալիևին շատ չի հետաքրքրում, Ալիևին հետաքրքրում է այն փաստը, որ աշխարհին ցույց տա, որ Հայաստանը հեռացել է օկուպացված տարածքներից, այսինքն Հայաստանը ինքն էլ է ընդունել իր մեղքը, և միակողմանի Արցախի հարցը փակելն էլ է հենց դրա մեջ։ Եթե Արցախի հարցը փակում է, որ Արցախը Ադրբեջան է և վերջ, ապա Հայաստանը ակուպանտ է և վերջ։ Իսկ այդ ակուպացիայի մեղքը, եթե դնեմ մեր վրա, ահա որ երևույթ է, մեզ ոչ մի բան չի փրկելու։ Դրա համար ես կոչ եմ անում մեր բոլոր ակտիվ պայքարողներին իշխանությանը հենց այս հարցադրումների առջև դնել, որ այո, դուք բացի նրանից, որ ստրատեգիկ ճանապարհ, բարձունքներ փոխանցում եք նրան, երաշխիքներ չունենալով, որ պատերազմ չի սկսելու, բացի դրանից էլ դուք Ալիևին առիթ եք տալի, որպեսզի ինքը իր կեղծ մեղադրանքները հիմնավորի և Հայաստանի Հանրապետությունը, թե չէ Ադրբեջանը, իր ուղղությունը և իր վեկտորը այդ հարված հասցնելու կետը, բայց մեր կողմից որևիցե արձագանք չկա։ Եվ հույսով եմ, որ արտգործնախարարությունը եւս հաշվի կառնի այս փաստերը եւ ավելի ակտիվ գործնեություն կսկսի։ Շնորհակալություն, հաջողություն։